Ողջույն սիրելի եղբայրս եւ քույրս։ Խոսքեր կնքիս հաղորդաշարի մեջ ամբողջ շաբաթվա ընթացքին երկու շաբթից մինչեւ այսօր ներառյալ ունեցանք հրաշալի հնարավորություն միասին ընթերցել Պողոս Առաքյալի թղթից ուղղված Փիլիմոնին։ Ինչպես հիշում ենք, այս նամակը բարեխոսական է։ Այս նամակը բարեխոսություն է մի ծառայի համար, որը փախել էր իր տիրոջից, որպեսզի հետ ընդունվի։ Երբ որ նա փախել էր որպես ծառա, որպես աշխարհային մարդ, բայց Պողոս Առաքյալը կասի, որ ես նրան ծնեցի, ավետարանով ծնեցի իմ շղթաների մեջ։ Աղաչում եմ քեզ կասե իմ որդու Օնիսիմոսի համար։ Պողոս Առաքյալը հանդես կգա որպես հոգևոր հայր, խնդրելով, որպեսզի այս ծառան արդեն որպես Քրիստոսով եղբայր հետ ընդունի։ Եվ ահա, նա մեծ վստահություն ունի այն եղբոր վրա, այսինքն Օնիսիմոսի տիրոջ վրա, որը քրիստոնյա էր, որ նա կունենա հնազանդություն և կլսի Պողոսի խոսքերը և հետ կընդունի Օնիսիմոսին։ Եվ ահա, ուշադրություն դարձնենք, թե 21-րդ համարի մեջ ինչպես է ուղում իր խոսքը այդ տիրոջը, այդ եղբորը, որպեսզի նա հետ ընդունի իր ծառային արդեն որպես քրիստոնյա։ Քո հնազանդության վրա վստահելով գրեցի քեզ, իմանալով, որ ասածիցս ավելին կանես։ Ինչ սքանչելի ճշմարտություն է, քո դու հնազանդ ես, ես միայն վստահելով քո հնազանդությանը գրեցի այս բոլորը, որ դու անգամ ավելին կանես, քան ես քեզ ասում եմ։ Հնազանդությունը կենտրոնական գաղափար է, կենտրոնական հասկացողություն է ծառայության մեջ, սիրելիներ։ Եթե հնազանդ չլինի այս եղբայրը Պողոս Առաքյալին, եթե հնազանդ չլինենք մենք իրար, եթե հնազանդ չլինեն գործակիցները, եթե նախ և առաջ մենք հնազանդ չլինենք տիրոջը, որևէ մի բան առաջ չի գնա, գործը, Աստծո գործը առաջ չի գնա։ Ուրեմն, եկեք մենք էլ մեր սրտների վրա գրենք այս խոսքերը. Հնազանդ լինենք իրար, հնազանդ լինենք եղբայրներ, քույրեր մեր հովիվներին, մեր տեղական եկեղեցիների հովիվներին, որոնց մասին պարզ գրված է Սուրբ գրքի մեջ, որ անհրաժեշտ է հնազանդ լինել։ Հնազանդ լինենք, և հնազանդ լինելով պիտի մեծ օրդնություն քաղենք մեր կյանքի մեջ։ Քո հնազանդության վրա վստահելով գրեցի քեզ, իմանալով, որ ասածիցս ավելին կանես։ Ամեն։